Ազգային ժողովի ԿՊ խմբակցության պատգամավորները աշխատանքային երրորդի այցով Սյունիքի մարզում են։ Առաջին հանդիպումը մարզպետի աշխատակազմի ու համայնքների ղեկավարների հետ է։ ԱԺ-ի տարածքային կառավարման, տեղական ինքնակառավարման, գյուղատնտեսության և շրջակա միջավայրի պահպանության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Վահե Ղալումյանը հանդիպման սկզբում շեշտում է. Հանձնաժողովի կազմում տարաձայնություններ չկան, անկախ քաղաքական հայացքներից պետք է միասնական աշխատել։ Հարցերի շրջանակ այնպիսին է, որտեղ քաղաքական տարաձայնությունները գտնվում են ամենացած մակարդակի վրա։ Օրենսդրական փոփոխություններ, համայնքներում պետության կողմից ֆինանսավորվող սուբվենցիաներ, սեփական եկամուտների հավաքման հետ կապված խնդիրներ։ Հիմնականում այս հարցերն էին օրենսդրի ուշադրության կենտրոնում։ Գորիս համայնքի ղեկավար Արուշ Արուշանյանը ողջունեց դոտացիաների ավելացումը շեշտելով, սամանամերձ համայնքներում ծախսերը համեմատաբար շատ են։ Վերջին տարիներին Գորիսում աճել են նաև սեփական եկամուտները, նշեց համայնքի ղեկավարը։ 2023 թվականի Գորիս համայնքը օրինակ փակել է սեփական եկամուտը 350 միլիոն դրամ։ Ենց 24 տիվն էլ պլանավորել ենք մի քիչ ավել, մոտ 360 միլիոն դրամ։ Այս մասով առհասարակ խնդիրներ չունենք, պարտաստում ենք, աճի տենդենս ունենում։ Աճի տենդենսը նույնիսկ ես ձեր ձևակերպել Գորիսի կոմունալը, ինքնածածկա, ինքնաբավակ, ավելին ենց բիզնես տեսակետից ենք արդյունիշում, ասենք ես մտածում, եթե ես բիզնեսմեն եմ, ապրանք եմ բերում, վաճառվում, բնականաբար պետք է փող աշխատեմ։ Նույն տրամաբանությունը կիրառենք Գորիսի կոմունալում և այսօր շարունակենք աշխատել։ Մինչև 16 միլիոն դրամ պետության աջակցությամբ սահմանամերձում իրականացվող բնակարանաշինության ծրագիրը մեծ ոգևորություն է առաջացրել Գորիսում։ Ծրագրից օգտվել ցանկացողները շատ են, մինչդեռ ոչ բոլոր համայնքներն են սահմանամերձ։ Արուշ Արուշանյանն առաջարկեց ուշադրություն դարձնել այս հարցին։ Համայնքներին վերաբերող խնդիրների քննարկումից հետո պատգամավորները հանդիպեցին նաև Կապանում հաստատված Արցախից տեղահանվածների հետ, լսեցին նրանց ուզող հարցերը։ ԱԺ պատգամավոր Դավիթ Դանելյանի խոսքով այս ձևաչափով հանդիպում հանձնաժողովն առաջին անգամ է կազմակերպում։ Սկսել են Սյունիքից, կլինեն նաև այլ մարզերում։ Տեսեք, մենք օրենսդրական փոփոխություններ ենք անում, դոտացիաներ ենք ավելացնում, տարբեր օրենսդրական նախաձեռնություններ ենք անում, սակայն դրա հիմնական շահառուն և դրան կիրառողների մի մասը համայնքներն են և համայնքի բնակիչներն են հրավոր, հետևաբար ճիշտ է նաև դաշտային պայմաններում իրենց հետ չփվել։ Այս այցի գլխավոր նպատակը դա է և Արցախից բռնի տեղահանված մեր հայրենակիցների հետ հանդիպումները, որովհետև պատգամավորական լծակները բավականին բավարարում են, որպեսզի մենք շատ խնդիրներ կարգավորենք և անհրաժեշտություն կա տեղում ծանոթանալ այդ խնդիրներին։ Իսկ հանրության համար գլխավոր հարցը շարունակում է մնալ Սյունիքի անվտանգությունը։ Դավիթ Դանելյանը պարզաբանում է, մարզի շուրջ լարվածությունը դեռ կպահպանվի։ Մենք անվտանգության խնդիրներ լուծելու համար չենք այստեղ, ավելի շատ եկել ենք հենց տարածքային կառավարման ենթակառուցվածքների վերաբերյալ և բոլոր խնդիրները կներկայացնենք համապատասխան գերատեսչության ղեկավարներին։ Ինչ վերաբերում է Տավուշին, որոշում կա նախնական, որ Տավուշից սկսած գուցե ստացվի սահմանազատում սահմանագծում անել, և տրամաբանորեն, եթե Տավուշում իրականացվի սահմանագծում և սահմանազատում, հաջորդականությամբ կհասնի և Սյունիք, և վերջապես Սյունիքի տարածքից ճշտամական ուժերը դուրս կգան իրենց ելման դիրքեր։ Ազգային ժողովի պատգամավորները կոմբինատի ղեկավարության հետ այցելեցին բաց հանք, դիտակետից հետևելու հսկա տեխնիկայի տեղաշարժին, եղան հարստացուցիչ ֆաբրիկայում, ներսից ծանոթացան աշխատանքային պայմաններին, արտադրական ողջ շղթան տեղում մանրամասն ներկայացվեց։ Հաշվի առնելով, որ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատում արդեն Հայաստանի Հանրապետության կառավարությունը նույնպես ունի բաժնետերային իրավունքներ, որոշեցինք նաև անպայման այցելել Զանգեզուրի բղնձամոլիբդենային կոմբինատ, քանի որ շատ լավ համագործակցություն ունենք կոմբինատի ղեկավար կազմի հետ, որոշեցինք գալ տեղում ծանոթանալ արտադրական գործընթացներին և նաև կքննարկենք միմյանց հետ միջազգային փորձահաշվի առնելով, ինչ օրենսդրական փոփոխությունների անհրաժեշտություն կա և կոմբինատի արտադրողականության արդյունավետության բարձրացման և անվտանգային կանոններով և տեսչական մարմինների հետ աշխատանքի հետ կապված, և համոզված եմ, որ այս հանդիպումների արդյունքում արդյունավետ նոր ձեռբերումներ կունենանք օրենսդրության առումով։ Աշխատանքային այցի երկրորդ օրը ԱԺ տարածքային կառավարման, տեղական ինքնակառավարման, գյուղատնտեսության և շրջակա միջավայրի պահպանության հարցերի մշտական հանձնաժողովը սկսեց Մեղրի համայնքից։ ԿՊ խմբակցության պատգամավորները նախանդիպեցին համայնքապետարանի բաժնի պետերի և ավականու անդամների, այնուհետև Մեղրիա բնակ Արցախից տեղահանվածների հետ։ Քննարկված հարցերը տարբեր էին Մեղրի և Ագարակ քաղաքներում կառուցվող խմելու ջրի մաքրման կայանների շինարարական ընթացքից մինչև որոշ օրենսդրական բացեր։ Ներկաները խոսեցին նաև համայնքների բնակիչներին գազմա
համատակարարելու աշխատանքների դանդաղ ընթացքից։ Հյուսիս հարավի Մեղրիով անցնող հատվածի շինարարության ընթացքում առաջացած կադաստրային խնդիրներից եւ այլն։ Պատգամավորները խոստացան մայրաքաղաք հասնելուն պես համապատասխան մարմիններում բարձրաձայնել առկա խնդիրների մասին։ Աշխատանքային այցի շրջանակում օրենսդրի ներկայացուցիչները եղան նաեւ Գորիս եւ Սիսիան համայնքներում։ Ռիտա Մնացականյան, Free News, Ազատ լուրեր։